Մինչ բոլորը սպասելիորեն սպասարկում են սեփական շահերը, մենք շարունակում ենք ուղղակի հետևելու մի քանի ասպեկտներով, այժմ քննարկում եմ ունենալու, այս պահին ուղիղ կապ եմ հաստատելու, զրուցելու եմ Ստեփան Սաֆարյանի հետ, քաղաքագետ, միջազգային և ամենատարածային հարցերի հայկական ինստիտուտի նախագահ. Պարոն Սաֆարյան, բարի երեկո, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք, նախ շնորհավորում եմ ձեզ հավանորի և Սուրբ Ծննդյան կապակցությամբ, բայց շնորհավորանքներից զատ մենք առաջին հերթին մարտահրավերներ ունենք, որոնց մասին էլ այս առաջին օրերին պիտի խոսենք. Առաջինը վերաբերում է այն լուրերին, որ Ռուսաստանի Դաշնությունը ըստ էության տապալեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, Ֆրանսիայի միջնորդությամբ, մեր իրական գործընկերների միջնորդությամբ ձևավորված հայտարարությունը եւ վերջին պահին տեքստը փոփոխելով պաստորեն տորպեդահարեց այդ հայտարարության ընդունումը, ինչու Ռուսաստանը գնաց այս ճանապարով։ Արդյոք Ռուսաստանը սրանով սպասարկեց Ադրբեջանի, Թուրքիայի թե որևէ այլ երրորդ երկրի շահերը։ Շնորհակալ եմ, ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար, այս միացման համար, եւ նաեւ ես էլ ուզում եմ աշխարհի բոլոր ծակերում ապրող մեր հայրենիքը մաղթել տոկունություն, հաջողություն եւ անվտանգություն ու խաղաղություն այս առաջիկա տարիներին, հազարամյակներում։ Այո, թերևս դեկտեմբերի 20-ի անվտանգության հույսի մի ուժ էր, որ ըստ էության հարցի միջազգայնացումը կբերի նրան, որ միջազգային ճնշումների ներքո ուրեմն բացվեց Գորի Ստեփանակերտ ճանապարհը, որը փակվել է ադրբեջանցի եղած էկոակտիվիստների եւ ռուս խաղապահների համատեղ ջանքերով։ Ես մի փոքր հետո կմեկնաբանեմ, թե ինչու եմ այս եզրույթը օգտագործում համատեղ ջանքեր օգտագործում։ Ուրեմն դեկտեմբերի 12-ին, իսկ ավելի ստույգ, եթե պատմությունը մի փոքր ավելի հեռու գնանք, դեկտեմբերի 2-ին 3-ին արդեն սկսվեց միջազգի շուրջ ճգնաժամը, երբ առաջին անգամ ուրեմն ադրբեջանցի էկոակտիվիստները չակերտավոր մի քանի ժամով փակեցին ճանապարհը, հետո ռուսների միջնորդությամբ տեղի ունեցավ ուրեմն բանակցություններ, և չգիտես ինչպես, ում որոշմամբ, ում համաձայնությամբ ադրբեջանցիները տեղափոխվեցին ռուս խաղապահների տարածյունով դեպի Գաշենի հանքավայր, որտեղ նրանց մուտք չտրվեց հանքավայր, և ըստ էության վերադարձան ձեռնունայն, որ հաջորդեց արդեն դեկտեմբերի 12-ի արդեն ուտետը ճանապարհի վրա Շուշի ներքև, և փակվեց ճանապարհը արդեն 23 օր շարունակ, փաստացի Արցախը իր 120 000 բնակչությամբ գտնվում է շրջապատման մեջ, հումանիտար խնդիրների տակ կգած։ Դեկտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության ուրեմն պահանջով տեղի ունեցավ Լաչինի միջանցքի իրավիճակի շուրջ քննարկում, բարեբախտություն էր և ճշգրիտ հաշվարկ էր, որ ըստ էության ՄԱԿ-ում նախագահող երկիրը Ֆրանսիան էր, իհարկե քաղաքական դիրքավորումները հրաշալի էին, գրեթե անխտիր, բացառությամբ Ռուսաստանի, որը հենց այնտեղ ճանաչեց այսպես կոչված ադրբեջանական մտահոգությունների լեգիտիմությունը բնապահպանական նկատառումներով, մնացյալը ըստ էության հասկացեցին, որ որևէ մտահոգություն չի կարող ըստ էության հիմք հանդիսանալ, որպեսզի շրջապատման մեջ հայտնվի մի ամբողջ բնակչություն, տարածաշրջան, դրանից բխող հումանիտար խնդիրներով, անգամ աֆրիկյան երկրները, որոնք այս պահին ժամանակավոր անդամներ են վերջացրած մշտական անդամներով, որոնք շատ խիստ ուղերձներ հղեցին Ադրբեջանին, պահանջելով անհապաղ առանց պայմանների բացել և ապահովել ազատ տեղաշարժը։ Բայց ինչպես նիստի վերջում հայտարարվեց, Հնդկաստանի ներողություն, Հնդկաստանն էր նախագահող երկիրը, ես ներողություն եմ խնդրում Թյուրիմացյան համար, Հնդկաստանն էր նախագահող երկիրը, Հնդկաստանի ներկայացուցիչը հայտարարեց, որ Ֆրանսիան շրջանության մեջ է դրել մի փաստաթուղթ, որը 10 օրյա ժամկետում արդեն որպես հայտարարության նախագիծ կարող է դիտարկվել բոլորի կողմից կոլեկտիվ ընդունելու առումով։ Այս պահին և ադրբեջանական, և ռուսական, և արևմտյան, և հայկական մամուլում
arca tăiecatvățean imamra, min carog în ghentadrel, vor, mai zic, vor să ghentadrel, ai hetevățun anel, vor drata palogii relerus asta. Vor canel, hosume ai masin, te Albanian, Med Britanian, Levailen, unețelen, de catarumneri, hai dar ce ne capfați, și pe analogii, dar înainte ca nahpurnele, arta hostorețin, ai tradat în ciunele, ha jovele, ta soria jam, kitum hahtarele, vreau să stau în verci pahinele ca să le împisi ara cear cu ciunele, vor vrons pacearov, ne-ar vor ce e el, jam, kitin tatscum, într-un lai să ai tradat în sa an Yerevan ca Libane, mi ești cohmit, vor mi cohmit, am avut mai hai jovurti pare cam. Iren, ai pe seher ce acum. Negrort, inca pasatov, asta e ucian, e hai rusakan, e com, pa mna grerov, e naev, hapakai, pa mna grerov, handi sa numem. Asta e ucian, hai asta ni am tang ucian, hama e reșavur, hai asta ni am pe ucian ziua, tușeli, e am tang ucian mal mihasin. Ierort mi ierkir, vor tartan jume, te inca meta șadan ke catarum, mi jans cum, aș azate așa ja pavelu capac tuțian, baiți, irenci hajovum, e petke mena tato okne. Tu merte, pite rusastan, araci și harun liner, ci haitarak velu, vor pez ha pautian gorzaruit, ilgra versat petuțiun, pite araci și harun liner, am mijia pez, vor pesi, ai taitarutian, ujov, Ադրբեջանը ստիպած է միջազգային ճնշման ներքո բացել միջազգը։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, գաղտնիք ասած չեմ լինի կամ յուր առանձնապես մեծ հայտնագործություն առած չեմ լինի, եթե ասեմ, որ կա երեք ճանապարհ։ Մեկը դա, ուրեմն, եթե ռուսական կողմը ինքն է որպես արբիտր այս հակամարտության մեջ իր դերով նոյեմբերի 9-10-ի հայտարարության ստանդարտի դերով ինքն է բացում ճանապարհը։ Երկրորդը, եթե Հայաստանը ուժային եղանակով ենթադրենք փորձում է բացել ճանապարհը, ստանդ նշանակում է դուրս գալ ընդհանրապես նոյեմբերի 9-ի հայտարարությունից ըստ էության չարգել հրադադարը եւ մտնել ռազմական գործողությունների փուլ, եւ երրորդը միջազգային ճնշման գործիքն է։ Մենք առաջին երկուսի հետ կապված կարծում եմ իլյուզիաներ չունենք։ Մեկը, որ արդեն 23 օր է Ռուսաստանը ինք այդպիսի թանկություն չի արտահայտել, չի դրսևորել, եւ թերևս ՄԱԿ-ի ամբողջական խորհրդի նիկնի ու դրա հայտարարության հետ կապված նրա պահվածքը դա է ցույց տալիս, որ Ռուսաստանը այստեղ բացարձակ այլ ոչ ազնիվ նպատակների հետ ապնդում, եւ բացարձակապես իրեն պետք չէ այս պահին, որպեսզի հայկական կողմը կամ ադրբեջանական կողմը դուրս գան փակուղուց, ես հատուկ չեմ նշում, տեսեք, որպեսի հանկարծ ստացի, որ ես այսպես ասած այն դիրքում եմ, որ գտնում եմ, որ ռուս-ադրբեջանական պայմանավորվածության դաշտում են գործում, այդ դա էլ կա, անշուշտ, որովհետև գիտեք, Ադրբեջանը հենց այս պահին ռուսական գազը լվանում է և որպես ադրբեջանական գազ վաճառում է ուրեմն եվրոպական երկրների, Ռումինիայի, Բուլղարիայի, Բալկանյանային երկրների և այլ և այլն, և Ալբանիայի, ուրեմն Հունգարիայի, և երկրորդ տարբերակ իհարկե նույնպես դրա մասին մտածել չենք կարող, որովհետև նույնպես եմ կրկնում, ուժային եղանակով բացելու քայլեր արել, նշանակում է դուրս գալ նոյեմբերի հայտարարության տրամաբանությունը, չարգել ամեն ինչ, չճանաչել ուրեմն այս խրող խաղաղությունը և գնալ պատերազմի, և երրորդը միջազգային ճնշումներն էին, որոնք կարող էին բացել ճանապարհը, և հենց այստեղ է, որ լակմուսի թուղթ խաղացին այս ամեն ինչը որպես Ռուսաստանի իրական շահագործությունների ուրեմն բացում։ Կարծում եմ այլևս այն երկբա է, որ սկսած 2016 թվականի քարորյա պատերազմով, վերջացած 2020 թվականի սեպտեմբերի 27-ի 44-օրյա պատերազմով, Ռուսաստանը գեր խնդիրը ռազմավարական նպատակ է դրել երկու երկրներին, Ադրբեջանի և Հայաստանին, առավել եւս որ դրա համար շատ ջանքեր պետք չեն, ատելությունը երկու կողմի եւ ուրեմն հարաբերությունների սրվածություն այն աստիճանի է, որ միանգամայն դա բավարար վառելիք է մեր պարագայում իրար համար փակուղիներ ստեղծելու համար,
Երկու երկրներին Ադրբեջանի եւ Հայաստանին դրան այնպես իրավիճակ որ չկարողանան որևէ խնդիր լուծեն, կլինի դա սահմանային խնդիր, դեմարկացիա դելիմիտացիայի, կլինի դա Արցախի խնդիր, որտեղ մյուս կողմից էլ եկեք Ադրբեջանի տեսանկյունից նայեք, նա չի կարողանում իր խնդիրները լուծել եւ զավթել Արցախը ամբողջությամբ եւ իր ինքնիշխանությունը տարածել նրա նկատմամբ. Ահա, այնպես մի իրավիճակ ստեղծել երկու կողմի համար, այնպես խորը փակուղիներ, որտեղ պահանջված կլինի միայն ռուսական ուրեմն միջնորդությունը։ Բայց ռուսական միջնորդությունը ամենևին կապ չունի հակամարտության կարգավորման հետ, որքան էլ Սոչի փաստաթղթով այդպիսի մտադրություններ ամրագրվեն, որքան էլ այսպես ասենք Ռուսաստանը մեղադրի արևմուտքին, թե փորձում է Արցախը վաճառելով Ադրբեջանին լուծել այդ խնդիրները, այնուամենայնիվ ռուսական ստրատեգիան ընդհանրապես չի նախատեսում հակամարտության լուծում։ Ռուսաստանի ստրատեգիան նախատեսում է հենց այն, ինչ այս պահին կա, այսինքն փակուղիներ, խորը փակուղիներ երկու կողմի համար, որտեղից այն կողմ նրանք անցնել չեն կարող, եւ ամեն անգամ իրենց խնդիրը իրենց մեկ քայլ առաջ դնելու համար ստիպված կլինեն խնդրել գործարկի գնալ Ռուսաստանի հետ դրա դիմաց իջելու որևէ բան։ Եւ ինչպես ասացի, Փետր ապրիլյան 4-օրյա պատերազմով, 4-օրյա պատերազմով եւ սեպտեմբերյան 44-օրյա պատերազմներով Ռուսաստանը խնդիր է դրել, որպեսզի այսպես ասած հավասար ռեժիմով ուղղակի եւ Սյունիքը եւ Լաչինը հայտարարվի եւ Արցախը հայտարարվեն ռուսական պատասխանության գոտին։ Դուք հասկանում եք սա ինչ է նշանակում, այսինքն ստացվում է, որ երկու երկրների տարածքներ Ադրբեջանի դեպքում, ու եթե իր տեսանկյունից նայենք, ոչ թե ես ասում եմ սա, որ այդպես եմ մտածում, այլ Ադրբեջանի տեսանկյունից իր տարածքի մի մասը հայտարարվի ռուսական պատասխանության գոտի, Հայաստանի տեսանկյունից իր տարածքի մի մասը հայտարարվի ռուսական պատասխանության գոտի։ Ինչ ստացվում է, որ Ադրբեջանի հարավարևմուտքը եւ Հայաստանի հարավարևելքը ամբողջությամբ ուղղակի դե ֆակտո տնօրինվում են այլ պետության կողմից։ Սա է ռուսական ճարտարապետությունը։ Եվ ճիշտ ասած, այն որ Ալիևը առանձնապես չի փայլել, որքան իրեն տաղանդավոր զորավարի դերում դնի եւ այլն, այլ, ակնհայտ է, որ ինքը 44-օրյա պատերազմում ավելի է բարձրացրել իր խնդիրները, երկրի խնդիրները ավելի է բարձրացրել կոնֆլիկտի կոնֆիգուրացիան, ավելի է խճճել եւ իրեն եւ մեզ, եւ զարմանալի է, որ այնքան անհերատես է, որ չի էլ հասկանում, որ այս ամենի արդյունքում ոչ թե ինքն է իրավիճակ ստեղծում Հայաստանի համար, այլ ինքը նաեւ փակուղային իրավիճակ ստեղծում հենց Ադրբեջանի համար։ Եվ այն, որ Ռուսաստանը թույլ չտվեց, որպեսի ՄԱԿ-ը վերածնի փակուղիներից մեկը, մանավանդ որ աշխարհի դիրքորոշումները տվյալ պարագայում այնպիսին էին, որոնք ըստ էության թույլ էին տալիս ռուսական պատասխանության գոտու կլինի Դալաչինի միջանցքի հատվածում, թե Արցախի հատվածում, ըստ էության ՄԱԿ-ի ելույթների մի մասում առավելորեն ճանաչվում էր ռուսական ճարտարապետությունը, անվտանգային ճարտարապետություն, որտեղ դրա այլ ընտրանք նաև տեսանելիորեն աշխարհը չունի եւ այդ առաջարկներ չունի ոչ Ադրբեջանին, ոչ հայկական երկու կողմերին։ Բայց այն, որ Ռուսաստանը բավարարված չէ այս պահի դրությամբ երկու ժողովուրդների, հայաստանցների, հայերի եւ ադրբեջանցների, այսպես ասած միմյանց նկատմամբ ստեղծված փակուղիներից, սա գրեթե ակնհայտ է եւ ես վախենում եմ մի կանխատեսում անել, որովհետև նախկինում համենայն դեպս մեր այսպես ասած ինքնիշխանության լուրջ հարված հասցնելու համար նախ մայիսի 12-ին փորձարվեց Ադրբեջանին այսպես ասած թույլ տալ սահմանախախտումներ իրականացնել Հայաստանի Հանրապետության տարածքում, այնուհետև 2021 թվականի մայիսի 12-ի մասին է խոսքը, այնուհետև սեպտեմբերի 27-ի ներողություն, սեպտեմբերի 13-ի այս տարվա, անցող տարվա սեպտեմբերի 13-ի սահմանախախտումներն էին, եւ սա ցույց է տալիս, որ այժմ շրջափակումն է։ Սա ցույց է տալիս, որ պատշիճ գործողություններ են իրականացվում Հայաստանի քաղաքական կամքը ճնշելու ուղղությամբ, եւ ինչպես ամտանցյան խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան օրերս տարեվերջան իր հարցազրույցում ասեց, դիակնոզ մեկը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ուրեմն զարդումն է, որովհետեւ երկու լուծում կա, այդպես կոչված այդ Զանգեզուրյան միջանցքը, որը ռուսական կոնցեպտի պայմաններում ոչ թե վերահսկվում է ադրբեջանցների կողմից կամ թուրքերի կողմից, այլ հակառակը դնում է ռուսական պատասխանության գոտի, ինչպես որ ասենք Լաչինի միջանցքն է,
Այս սենատի իրականացման երկու տարբերակը, կամ երեք ենթադրենք, որ Հայաստանը ուղղակի սեփական կամքով հանձնում է, երկրորդը, եւ որ ադրբեջանական այսպես ասած սանձարձակ ագրեսիաների արդյունքում հայկական կողմը հանձնվում է եւ որպեսի այդ իրավունքը չտա ուրեմն ադրբեջանցիներին կամ թուրքերին, տալիս է ռուսներին, եւ երրորդ տարբերակը, եւ որ միութենական պետության մեջ է մտնում Հայաստանը եւ Ռուսաստանը կարողանում է ըստ էության այսպես ասած իր հայեցողության որպես մետրոպոլիա տնորինել ցանկացած նահանգ, գավառ եւ այլը եւ այլը։ Ահա այս ամենին է, որ դիմադրում են երկու տարի, եւ ես այդ մի փոքր տխուր կանխատեսում եմ անելու, որ եթե մենք այս մի փորձությունն էլ անցնենք, երևի թե կկարողանանք ավելի ծանր փորձան առաջ, որովհետեւ տեսանելիորեն Հայաստանին կոտրելու ռուսական քայլերը գնալով իրենց բնույթով ավելի խիստ են դառնում, թե թող որ դրանք նաև իրականացվեն ուրեմն այլոց ձեռքերով, հրապարակայում Ադրբեջան ձեռքերով որպես կեղտոտ գործիք, ինչպես Ֆրանսիայի նախագահ Մակրոնը անցած աշնան հոկտեմբերին իր հարցազրույցում, համկարարության հարցազրույցում նշեց, որ ըստոյության Ադրբեջանը գործիք է դարձել տարածաշրջանային պետությունների ձեռքին Հայաստանին ճշելու առումներով։ Եվ իհարկե նման ծառայություն մատուցելու դեպքում բնականաբար ադրբեջանական կողմը անշուշտ իր վարչատրությունը կստանա։ Մենք տեսել ենք անցած երկու տարիներին մի քանի այդպիսի տխուր դեպքեր, դափարուխներ, քարագլխի այսպես ասած նահանջներ ռուսական զորքի այդ երկու հատվածներից, որտեղից ուստեղության փարուխ գյուղը անմարդաբնակ դարձավ, որովհետև հայկական բնակչություն այլևս չէր կարող ապրել, այժմ Ադրբեջանը փորձում է խեղդամահանել ուրեմն Արցախին, տեսեք բացահայտորեն, գիտեք շրջափակումը ակնհայտորեն չհայտարարված պատերազմի ձև է, տվյալ պարագայում եթե Ադրբեջանը դիմում է այդ քայլին եւ 120,000 բնակչությանը, որը ապրում է ռուսական պաշտպանության գոտում, ի խախտումը նոյեմբերի 9-ի եւ 10-ի հայտարարության փորձում է ուղղակի նրանց չհայտարարված պատերազմի միջոցով ծնկի բերել, ներեցեք սա արդեն հրադադար չես կարող փոխել։ Եվ սա դեռ ռուսների աչքի առաջ, եւ երբ որևէ բան է ասում Հայաստանի ղեկավարների կողմից, վարչապետի կամ արտգործնախարարի կողմից, նրանց ռուս գործընկերները անմիջապես այսահարվում են, հոգեխանգարումների մեջ են հայտնվում, հայտարարությունները համարում են սադրիչ եւ այլ եւ այլ, են համարում ռուս խաղապահներին ուրեմն ուղղված որևէ կշտաբանկման, ավան նրանք հերոսական ջանքեր են գործադրում, ի՞նչ հերոսական ջանքերի մասն է խոսքը, ասենք նույն տեղի տեղեկատվություն մեր հարազատներն են վկայում, որ ադրբեջանցիներն նրանց հենց այս պահին աղայի նման պահում են ադրբեջանական արտադրության ապրանքատեսակներով, հյութերով եւ ամեն ինչով, իսկ Արցախում արդեն սովի ուրվականը ուրվական եւ 23 օր պահել դա անմարդկային իրավիճակում, ըստ որում մի երկի աչքի առաջ, որ իրեն իր վրա թիկնոց է գցել խաղապահի, դեցեք սա անուն չում։ Պասովան, շատ լավ, այդ դեպքում երբ դուք ասում եք, որ Հայաստանի Հանրապետությունը դիմակայում է, փորձում է պաշտպանել Հայաստանի պետականությունը, ինքնիշխանությունը եւ այլն, բոլորին վերջերս նախորդին հայտնի դարձավ, որ Ռուսաստանի Իրավիճակության Պաշտպանության նախարարությունն էր հայտարարություն տարածել, որ պատրաստվում են ՀԱՊ միացյալ ուժերի խաղապահ ուժերի զորավարություններ անցկացնել Հայաստան։ Էդել այն բանից հետո, երբ Գագաթաժողովը Նիկոլ Փաշինյանը բացահայտ հրաժարվում է ստորագրել ավարտական, այսպես ասենք, ակտը այդ Գագաթաժողովի որպես քաղաքական դեմարշ, որ հայկական կողմի պահանջներն այդ հայտարարության մեջ չեն նշվում։ Հիմա ՀԱՊԿ-ի զորավարժությունները Հայաստանում ինչու են անցկացվում այդ դեպքում։ Սա ի՞նչ է, քաղաքական ճնշման արդյունք է, հետևանք է, թե հայկական կողմի համար սա անգամ ձեռնտու է, հաշվի առնելով ադրբեջանական հավանական ագրեսիան, գուցե սա զսպի, մտածում է Նիկոլ Փաշինյանը։ Դե, ես չեմ կարծում, որ Հայաստանի ղեկավարությունը այդքան նաիվ է։ Դե, Հայաստանի ղեկավարությունը արդեն քանիցս տեսել է, որ սահմանի, հայ-ադրբեջանական սահմանի վրա դիրքավորված ռուսական հենակետը կարող է փախուստի դիմել, ոչ թե վախոցունից դրծված, այլ որովհետև պետք է ճակատը բացվի, առաջնագիծը բացվի, որպես ռուսակը ներս մտնի։ Դա եղել է եւ 20 թվականի պատերազմից հետո, դա եւ փարուխում այդպես տեղի ունեցավ, դա եւ Սև լճերում ու այս վերջին սեպտեմբեր 13-ին այս հատվածներում։ Երկու հոգեք չմոռանանք, որ հետ պատերազմյան սահմանը գծվել էին ռուսական GPS-ներով, հա,
Երբեք դա չմոռանանք, որովհետև նախկինում երբ հարց էինք տալի, ես ով է այս դեմարկացիան դե լիմիտացիան, հարց չէ որ սահման գծել այդքան հեշտ երևույթ չէ, ինչպես է դա որոշվում, ասում էին ռուսական քարտեզներով GPS-ների հիման վրա։ Ներեցեք, բայց պարզվում է նոյեմբերի 10-ին Ռուսաստանը գիտեր, որտեղով անցնում Հայաստան-Ադրբեջան սահմանագիծը, եւ որի նկատմամբ պիտի տեղակայվեին դիրքերը, ու դիմա չգիտի։ Նոյեմբերի 26-ին ինքը ասում է, դե որ վիճելի խնդիրներ են տարածներին առաջացել, եկեք դեմարկացիայի երկկողմանի անհրաժողով ստեղծենք, ես էլ իմ մոտ քարտեզներ ունեմ, կօգնեմ ձեզ, ուրեմն դեմարկացիան։ Ուշադրություն դարձրեք, միակ երկիրն է, որը հայտարարել է, որ լուծման բանալին ունի, եւ ըստ որում կարծեք, թե եւ Հայաստան, եւ Ադրբեջան, ու Ադրբեջանի մասին չեմ խոսում, Ադրբեջանը արդեն ցել է խոսել իշխոր պատմական քարտեզների մասին, բայց Հայաստանը ասել է, որ այո, ես Նիկոլ Փաշինյանը ուղղակի երբեմն անգամ հայաստանացանը զայրացնելու գնով, անգամ այսպես ծակելու բշտելու գնով, անդա ճշտում է 29,800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան եւ այլ եւ այլ։ Էլ ձեր չի մնացել, որ Հայաստանը չասի, որ լավ, արի այդ քարտեզներով վերացրած ամանի խախտում։ Ո՞նց եք նայում, Հայաստանը ռազմավարական դաշնակից մինչև հիմա այդ քարտեզը նույնիսկ չի ցուցադրել, ցույցել չի տվել։ Ասելա, ես ունեմ այդ ու տեղյունն եմ դեմարկացիայի արտերազմական ժողովի նիստեր եւ ոչ մի արդյունք չկա։ Ոչ մի արդյունք չկա, ոչ Սյունիքի հատվածում, ոչ ուրեմն Գեղարքունիքի հատվածում, ոչ Սևլիջերի տարածքում, սա աննախադեպ բան է, սա անուն չունի, ես չգիտեմ աշխարհում որևէ երկիր սեփական դաշնակցի նկատմամբ այսքան ցինիզմով քաղաքականություն վարել է, թե ոչ, բայց ուղղակի դա հեգնանք է։ Հիմա նույնը վերադառնամ ՀԱՊԿ-ի զորավարժություններին, նույն բանն է նա։ ՀԱՊԿ-ը ասում է, ես անելիք չունեմ, ՀԱՊԿ-ն ասում է, դուք գնացեք դեմարկացիա արեք, դեմարկացիայի պատմությունները ես այսպես շատ պատկերավոր ներկայացրեցի, որ ըստ էության քարտեզների միջև հիմա դարակների չի էլ հանել, որ ասի լավ, եկեք այն խաղ մասերը մի կողմ դնենք, հենց այս պայթյունավտանգ հատվածները, որտեղ վեճ ունեք, եկեք քարտեզով մմ նշված է, իսկ ակնհայտ է, որ սովետական այդ ռազմական տոպոգրաֆիական քարտեզները բավականին մեծ մասշտաբայնության են եւ նրանք ուղակի մի քանի րոպեի ընթացքում ցանկության դեպքում կարող են լուծել սահմանային վեճերը։ Բայց դա չի անում, ՀԱՊԿ-ը ասել է մեզ 2021 թվականի ամռանը, ասել է գնացեք դեմարկացիա արեք, գնացեք քաղաքական եղանակով խնդիրներ լուծեք։ Հիմա ասենք զորավարությունն են անում, ինձ հետաքրքրում է զորավարությունների սցենարը որն է։ Ասենք ինչ են անում, Հայաստանի Հանրապետության տարածքում զորավարություն են անում, ինչպես բացել ճակատը, որպեսզի Ադրբեջանը ավելի խորը մտնի, ինչպես պաշտպանել Հայաստանը, կամ Հայաստանի Հանրապետության տարածքից ինչպես հարձակվելու վրա։ Ինչ ինչ սցենարով են նրանք ձեր զորավարությունը, սա ուղղակի հեգնանք է, սա ուղղակի ձեռանոցի է, կհիշեք դուք, սեպտեմբերի 13-ին Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ղեկավարի Հայաստան կատարած այցից անմիջապես հետո Փութաջանորեն Երևան ժամանեց Ռուսաստանի Անվտանգության խորհրդի քարտուղիով, արեց հայտարարություններ, որ Հայաստանի նույն հայտարարություններ արեց նաև Հայաստանի Ռուսաստանի դեսպանը, որ դաշնակիցը կանգնած է իր դաշնակցի կողքին։ Ծաղր է, ինչ ասեմ, ծաղր է, եւ գիտեք ինչ, եթե նույնիսկ ինչ-ինչ հանգամանքներ կաշկանդում են Հայաստանի իշխանություններին ոչ ասել մերժել, որ այդ ծաղրուծանակը իրականացրի Հայաստանում, կամ ձեր ասած հաշտակները, կամ որ լավ թե վատ այն օնլայնի սա մի մեխանիզմ է, որը, նու չասեմ, 100%-ով լցնում է անտանգության վակումը, բայց ինչ որ չափով լցնում է, ես հանուն արդարության չեմ հետքեր, չեմ դնի այդպես մերժեմ, որ ասեմ, օրինակ, առանց ՀԱՊԿ-ի շատ ավելի կայուն իրավիճակ կլինի տարածաշրջանում, համար ՀԱՊԿ-ը եղել է մեռելածին կառույց, մեռյալ, եւ ես միշտ իմ վերաբերմունքն եղել հանգիստ թողեք մեռելին, նրան պետք չի ոչ թարմացնել, ոչ ուրեմն վերակենդանացնել, ոչ էլ հնարավոր է, այս պարագայում ոչ առնչվել էր պետք, ոչ էլ նրան հրավիրել կամ ուրեմն նրա հետ հույս է կապել։ Դե գուցե պատատված պարտադրված զորավարժություններ են, պարոն Սաֆյան։ Հիմա այդ եմ ասում, եթե նույնիսկ դա այդպես ես կարծում եմ, մեզ ոչինչ չի կաշկանդում հայաստանացիությանը, նույն զորավարժությունների օրերին, ուղղակի մեր վերաբերմունքը արտահայտենք, եթե դա ցինիզմի գագաթնակ է, դա կարծում եմ հայաստանացիությունը ինքն էլ իրավունք ունի իր վերաբերմունքը արտահայտելու այդ ամեն ինչի նկատմամբ։ Դա ուղղակի անլարժություն է, թող գան մի երկու կտոր խորովածուտ են,
եւ հավաքվեն գնան, որովհետեւ նրանց հետ ընդհանրապես հույսեր կապել անիմաստ է, որովհետեւ այդ կառույցը ակնհայտորեն բաց է հայտ։ Գիտեք, այդ կառույցի լրությունը կարողան նույնիսկ ավելի խորթավոր լինել, քան իր խոսեցները, ինչպես մենք խոսեցրեցինք հանուն արդարության։ Մենք այդ պահանջեցինք, ասա, ասա, այնպեսի մի հիմարություն ասեց, Ադրբեջանը հասկացավ, որ չէ, էլի, սրանք իսպարտ չկան հայ ժողովրդում անվտանգության գործում։ Հիմա եթե ասում, երևի լուր մնային այդ խորհրդավոր լռությունը ավելի օգտակար լիներ Հայաստանին, մտածեին, որ ինչ-որ չափով կան, քան դատարկությունը եւ անբարոյական ինքնախոստովանությունը, ինքնամերկացումը, որ իրենք ըստ էության հայ ժողովրդի անվտանգության համար որևէ դերակատարում չունեն։ Հետ տեսնենք ժամանակն է ցույց տալու ինչ նպատակով են եկել Հայաստան, պարոն Սաֆարյան, հուսանք, որ ամենածայրահեղ կարմիր բանակի սկզբունքով չեն եկել։ Սենարը բան լինի, սենարը լինի, ասենք միութենական պետության սահմանների պաշտպանության անհրաժեշտություն դնեն, բայց գիտեք, Ռուսաստանը որքան երազի դա, ակնհայտ է հապկում եւ ապահովում տիրող տրամադրությունները, տարեվերջյան գագաթաժողովը լավագույնս ցույց տվեց, որ այդ կառույցում ընդհանրապես ոչ իրար հետ ուզում են շփվեն, ոչ իրար հետ ընդհանուր շահեր են տեսնում, ոչ մեկը մյուսի համար պատրաստ է, այնպես որ սա Ռուսաստանի ցանկությունն է եւ բան է գոնե, որ մեր այս խոցելի իրավիճակում կան նաեւ այլ երկրներ, որոնք օբյեկտիվորեն թույլ չեն տալու ռուսական այդ պլանների իրականացումը։ Պարոն Սաֆարյան, մանչապ շնորհակալ եմ, որ այս տոնական օրերին մեզ հնարավորություն տվեցիք զրուցել ձեզ հետ ուղիղ եթերում, հույս ունեմ հաջորդ անգամ տաղավորում կհանդիպենք, շնորհակալ եմ կրկին, որ ժամանակ գտաք, միացաք։ Մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել քաղաքագետ, միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի նախագահ Սեփան Սաֆարյանի հետ։